Եվ հենց հիմա մենք ուղևորվում ենք Եղեգիս գյուղի հանգստյան տներից մեկը։ Բարև ձեզ, բարև ձեզ, ո՞նց եք։ Եվ գնում ենք այնտեղ Սրբության ծնունդ շնորհավորելու։ Այսօր մեր տիկին Սվետայի ծննդյան օրն է եւ նրա ուրա մեր տիկին Սվետա որդին եւ հարսը որոշել են նրան ուրախացնել։ Այնքան եք ուրախացել, որ սկի չեմ էլ ասում, մի ժպտացեք, դուք ժպտում եք։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերու։ Ընկերներ, գեղեցկագույն եւ չքնաղագեղ Եղեգիսն է ձեր կադրերում։ Իշխանանիստ քաղաքը ժամանակին սա եղել է իշխանանիստ քաղաք, շատ կարևորագույն նշանակության, իսկ հիմա այն կամաց-կամաց իր կարևորությունը ձեռք է բերում արդեն ուրիշ ոլորտներում, օրինակ հանգստյան ոլորտներում։ Եվ հենց հիմա մենք ուղևորվում ենք Եղեգիս գյուղի հանգստյան տներից մեկը, որը շատ գեղեցիկ է եւ աշխարհով մեկ ճանաչված։ Նրա տեսանյութերը եւ նկարները ուղղակի միլիոնավոր դիտումներ են հավաքում։ Գնում ենք այդպիսի հզոր տեղ, որը գտնվում է Վայոց Ձորի մարզում։ Եվ իմ ընկերներն էլ թող իմանան, որ գալուց անպայման այցելեն ու հանգստանան այդ հրաշք հանգստյան ռեզորտում։ Շատ գեղեցիկ տեղ է, ընկերներ։ Հիմա որ գնանք, բնապատկերը եւ այնտեղի հարմարությունները տեսնելով դուք կպատկերացնեք, թե ինչ հրաշք տեղ են գնում։ Եվ գնում ենք այնտեղ Սրբության ծնունդ շնորհավորելու։ Այսօր մեր տիկին Սվետայի ծննդյան օրն է եւ նրա որդին եւ հարսը որոշել են նրան ուրախացնել։ Գնանք ուրախություն տանենք։ Բարեկամներ, աջից կախարդական տեսարան է։ Երբ որ առաջին անգամ տեսա այս տեսարանը, ուղղակի ապշել էի, որ այն գտնվում է Վայոց Ձորում եւ ես չգիտեի դրա մասին։ Սա հրաշքների ճանապարհ է տարբերվող լեռնային ռելիեֆով։ Եվ հենց այս լեռների ֆոնին է մեր հանգստյան տունը, որտեղ որ գալուց զգում ես լեռների շունչը եւ վեհանում, վեհորեն հանգստանում ես։ Հիմա մնում է գտնենք ճանապարհը այնտեղ գնացող արդեն։ Այստեղից ենք մտնում։ Ահա ճանապարհը Էլեգիսի։ Էլեգիս գնում ենք, Էլեգիս, ու ես առաջին անգամ եմ գնում, շատ եմ տեսել նկարներով, տեսանյութերով եւ ապշել եմ, կարելի է ասել։ Իսկ հիմա գնում ենք արդեն, տեսնենք, Վարդան։ Դու հուզված ես այդ առիթով։ Բա կարող եմ միտեղ կանգնենք, տորթը լիցքավորենք, նոր գնանք, որպեսզի հենց այ այստեղ էլ կկանգնեմ, բարեկամս, նայ, այ այստեղ, հենց այստեղ, ահա։ Կանգնեցինք, պահում եմ։ Տեսեք, արդեն Էլեգիսից մի փոքրիկ կտոր է երևում, գեղեցիկ թաքնված։ Պետք է շատ ուշադիր լինես, որ տեսնես։ Ճանապարհից այն չի երևում եւ հենց այդքանով նրա գեղեցկությունը ավելի է ընդգծվում։ Սա սիրուն ընկուզներ են։ Ներքևում կա արևի հյուրանոց, հոտել, էլի նույն գեղեցկությամբ ու ճոխությամբ։ Մեր տիկին Սվետան չէր պատկերացնում, որ այսօր Էլեգիսում հյուրեր է ունենալու։ Մեր օտարերկրյա բարեկամներն են, ովքեր հանգստանում են այստեղ։ Բարև, բարև։ Եվ մենք էլ ենք հանգստանալով գնում։ Մի թերևս մեքենան մի քիչ պրտում է, բայց դա մեզ չի խանգարում։ Տեսեք այս տեսարանը, ես ուզում եմ տեսնեք։ Սա հանդիպում է ֆիլմերում եւ Վայոց ձորում առանց ֆիլմերի ես հանդիպում։ Առանց շատ որոնելու ես հանդիպում։ Տեղը գիտեք, տեղը ասեցինք, իսկ հրաշքները այստեղից արդեն սկսում են։ Այս բասեյնն է, Վարդան։ Սա նմանը չունեցող լողավազան է լեռների գրկում, որը շատ ու շատ մարդկանց է իր մոտ բերում։ հրաշքների անկյուն Եղեգիսում, անունն էլ Ելեգիս, Ելեգիս, Ելեգիս։ Մեր տիկին Սվետլանայի, Սվետայի ծննդյան օրն է։ Նայիր, սիրունա։ Բարի օր ձեզ։ Լավ ասա։ Հա։ Մեզ նկատեցին մարդիկ ու գալիս են առաջ, քիչ-քիչ, կամաց-կամաց։ Խոհանոցից չի երևում, չէ՞, ստե։ Բարի օր, ախպերս։ Մեր տիկին Սվետայի ծննդյան օրն է։ Հա, Եկել ենք շնորհավորանքներ հասցնենք։ Հա, առաջացեք, առաջացեք։ Ասին, բայց մուտքը ուրիշ տեղից է խոհանոցի։ Կարաք ստեղից մտնեք։ Կարաք հետևից էլ մտնեք, եթե ուզում Հա, եք։ չէ, դե նենց անենք, սիրուն լինի, էլի։ Անակնկալ լինի, Կարանք կանչենք, ստե հյուրեր ունեք հիմա նստած։ Սաղ տեղերն հյուրեր ունենք։ Հա։ Դե տենց է պետք է լի, ախպեր, շատ սիրուն տեղ է։ Այս մուտքով կարաք մտնեք, որ եթե մուտք լինի։ Հա, դե նենց անենք, որ համ սիրուն էլի, համ էլ ոչ մեկին չխանգարենք, էլի։ Ոտներս խերով, գովալով եկել եմ։ Արդեն երևալու է։ Հա, երևալու է։ Գնացի։ Բարև ձեզ, բարև ձեզ, ո՞նց եք։ Երնեք ջուր տայիր առաջվա պես քո նոր Բա, եկել ենք, համեցել ենք։ Ուր Ինձ մանուկ զգայի, սիրեի քեզ խղճի Փայլում է նրա։ Շնորհավոր ձեր ծննդյան օրը։ Եկել ենք ձեզ ուրախացնենք այսօր։ Ես չեմ էլ կասկածում, որ ուրախ եք, բայց ավելի շատ ենք ուրախացնում։ Ձեզ շատ-շատ սիրում են եւ այդ սիրողներն են որոշել հենց հիմա այստեղ ձեզ գեղեցիկ պահեր պարգևեն, հա։ Բայց գիտեք ով է։ Չէ՞։ Դե ոչինչ։ Հուշումները չեն ուշանում, հա։ Ձեզ շատ-շատ սիրում են, առողջ լինեք, լավ լինեք։ Թող քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ Սիրված։ Ասեմ ում կողմից է։ Առաջինը ասեմ, Հարսիկ Ռեմայդում։ Արցունքներն աչքերից սրբեմ։ Եվ ձեր որդու Սարգսի, ձեզ Փաթաթվիր ինձ մամ, քո գրկում ես մանուկ դառնամ։ սիրում եմ։ Լավ օր ձեզ։ Ուրախ եք, չէ՞ ուրախացաք։ Այնքան եք ուրախացել, որ սկի չեմ էլ ասում, մեծ ժպտացեք։ Դուք ժպտում եք։ Դե նստեք, ձեզ մի բան հյուրասիրենք, նոր գնացեք։ Մենք պետք է շատ արագ հետ գնանք։ Հա, Մեծ մի հատ ախպեր, սուրճ դնենք։ ոտներս խերով։ Ինչի, մի հատ սուրճ հյուրասիրենք։ Դա մեծ սուրճ խմենք, Հա, բանը, հա, դա այս սիրուն ֆոնին, հա։ Շատ բարի։ Դա Ձեզ քաղցր լավ օր, եցեք։ հեքիաթային օր։ Դա քաղցր։ Քաղցր, մենք քաղցր ենք խմում։ Հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերը ուժեղ են, սաղ աշխարհով կան։ Ես ձեզնից մեկը տեղս ձիգ, մենք իմաստուն ենք, ունենք ասելիք։ Բարեկամներս, մենք գտնվում ենք հեքիաթային աշխարհում եւ հեքիաթից պետք է դուրս գաս վաղ թե ուշ, որովհետեւ կյանքը ստիպում է դրայվ անել։ Գնում ենք հիմա մնացած գեղեցիկ անակնկալների հետևից։ Այսօր շատ հարուստ օր է մեզ համար։ Մեր վենեկով, մենք է պարզում ակուր հայացքով, քարոզ։